Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Բարև ձեզ, սիրելի ընկերներ։ Այս ծանր օրը, դեկտեմբերի 18-ը, կարծում եմ դեռ երկար է վերլուծվելու, հիշվելու, քննարկվելու, եւ ես էլ որպես ինչ որ առումով ականատես կուզեի կիսվել ձեր հետ, թե ինչ տեղի ունեցավ այսօր Մայր Աթոռում։ Նախ ուզում եմ համերաշխությունս հայտնել առաջի հերթին Արագածոտնի թեմի մեր շատ սիրելի հոգևոր հայրերից Տեր Վրթանեսին, որը այս խայտառակ, այս ամոթալի արշավանքի հետևանքով սրտի հետ խնդիր է ունեցել, ոնց որ հրապարակավ գրում էին, կաթված է ստացել, բայց փառք Աստծո, ոնց որ թե իր հոգևոր եղբայրներն են նշել, որ կյանքին այլևս վտանգ չի սպառնում, ստենդավորում է շուտով կատարվելու, շուտափույթ ապաքինում ենք մաղթում Տեր Վրթանեսին։ Մենք շատ ենք սիրում Տեր Վրթանեսին, մի քանի անգամ առիթ է եղել իր հետ շփվելու, Արագածոտնի թեմի միասնական ժամերգությունների, միասնական աղոթքներից երկուսին ես կարողացել եմ գնալ տարբեր եկեղեցիներում մասնակցել, Օշականի եկեղեցում եւ գյուղերից մեկի եկեղեցում, այնտեղ էլ ենք շփվել, շատ դրական աուրա ունեցող, խարիզմա ունեցող, շատ-շատ սիրվող տեր հայր։ Եւ պարզ է, որ այսօրվա ասպատակությունը մարդկանց չէր կարող անտարբեր թողնել, ասպատակությունը բառից բուն իմաստով։ Ես մարդիկ եմ տեսել, շատ պատկառելի, որ ուղղակի տենց կողք գնացած, ձեռքերով դեմքերը փակած լացում էին այդ մարդիկ։ Լացում էին, որ լավ, ոնց կարելի է սենց բան անել Մայր Աթոռի տարածքում, սենց այլանդակություն անել Մայր Աթոռի տարածքում։ Եվ այս ամենի անձնական պատասխանատվությունը այդ 10 տիրադավներն են, որոնցից 9 էին այսօր ներկա, 10-րդի մասին հիմա չեմ ուզում շատ խոսել, որտեղ Ամերիկայում է գտնվում, ես ամեն դեպքում հերքում չի տվել, բայց մի խոսքով կարող ենք 10 էլ հենց կոչել։ 10 տիրադավներն են, որոնցից 9 այսօր ներկա էին, եւ նրանք անձնական պատասխանատվություն են կրում այս ողբերգության համար։ Նրանք անձնապես պատասխանատու են։ Մեկիկ-մեկիկ, այդ Գյարումի ասա, պռոշից սկսած Բենթլիով վերջացրած։ Այս ցավի համար սա ուղղակի այլանդակություն էր։ Եվ այսպես մի քանի հանգամանք այսօր ժամը 3:30 18 արդարների գործով նիստն էր։ Գիտեք ինչի չկայացավ նիստը, որովհետև ոստիկանությունը պաշտոնապես պատասխանել էր, որ ծանրաբեռնված ենք եւ չենք կարող ապահովել տնային կալանքի տակ գտնվողների տեղափոխումը դատարան։ Պատկերացնում եք, այդ պարտականությունը ոստիկանության վրա է, եւ ոստիկանությունը պաշտոնապես գրել էր, որ չեն կարող ապահովել, ինչի, որտեւ հսկայական ռեսուրսներով լցված էին Մայր Աթոռում։ Շփվել եմ, այնպես չի, որ տենց շատ նկատառումներ ունեմ, մի կոնկրետ էպիզոդից բացի դրա մասին կխոսեմ, բայց փաստն այն է, որ այսօր պետական ապարատի թիվ 1 առաջնահերթությունը Մայր Աթոռի ասպատակությունն է եղել, այլ ոչ թե, օրինակ, դատավարությունների պատշաճ իրականացումը։ Եվ այսօր շատ կարևոր էր, օրինակ, հիշում եք, երեկ երբ ես լայվի ժամանակ խոսում էի, կարևոր է մեր համար։ Եթե ես էլ չկարող, ես ինչ որ մի փաստաբան չգնար դատական նիստի, նիստը չէր կարողանա ընթանալ։ Իսկ այդ նիստում հազար ու մի հարց կարող։ Օրինակ, այսօր քաղբանտարկյալ Մովսես Շարբաթյանի պաշտպանը բարձրացրեց նրա կալանքի վերանայման հարցը։ Ճիշտ է, դատարանը քննարկման առարկա չդարձրեց, բայց մենք չենք կարող այնպես անել, որ մարդիկ չկարողանան իրենց պաշտպանյալների հարցերը բարձրացնել, որովհետև մենք ներկա չենք։ Եվ նիստը չի կարող կայանալ։ Այդ պատճառով ծանր սրտով ուժկումիտներս Էջմիածին գնացինք դատական նիստի, բայց փաստորեն հենց էլ Էջմիածնի հետ կապված պատճառով դատական նիստը հետաձգվեց։ Եւ նաեւ Բագրատ Սրբազանը ասեց, որ տղեկ, կոչ եմ անում, որ գնաք Մայր Աթոռի կողքը կանգնեք, մենք էլ վեկացանք եկանք։ Մենք էլ վեկացանք եկանք, եւ ինչն է կարեւոր, որ մի կողմից մենք ունենք 10 տիրադավների կոչը, որ իրականում պարզ է, որ Նիկոլ Փաշինյանի կոչն էր, ոչ իր դեմքով, բայց իրենց ողջ ռեսուրսը դա տարածում էր, եւ որոշակի թվով անձինք հավաքվել էին։ Ես կարծում եմ, մի երկու տեղ տեսել եմ 100, 150 հոգի էին, չէ, ավել էին, 100, 150 հոգուց ավել էին։ Կարող է մի 500 հոգի կազմեին։ Բայց ի՞նչն էր հարցը, որին դեմքին նայում ես, կամ էդ իրենց այդ հիմնական դեմքերն են, են գնելներ օրինակ դերասան, բաններ, ինչ անունը, այն Էջմիածնի ընտրություններում, որ չկարողացավ անցնել, Արամ Զավենիչի թեկնածուներ, բայց ինչ-որ մարդիկ էլ երևացին, բայց հիմնականում որ նայում ես, երկու տեսակի մարդիկ են, ակնհայտ վարչական ռեսուրսով բերված մարդիկ, այդ թվում նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք աշխատանքային ժամին, մինչև ժամը 6-ն էին լրագրողները նկարել։ Բան է, օրինակ, ասենք, Թալինի քաղաքապետը, բանի, այդ ինչ էր, այդ հայտնի, ինչ էր անունը այդ Թալինի քաղաքապետի։ Այդպես մի հատ, ոչ, էլի դա հայտնի է արդեն այդ Թալինի քաղաքապետը։ Բանն էր, Գարիկն էր, այն կոկորդիլոսների հետ ասոցացվող Վեդիի, կարծեմ, քաղաքապետը։ Ու ասենք, օրինակ, նաև Էջմիածնի քաղաքապետին եմ տեսել, բայց աշխատանքային ժամից հետո, օրինակ, նա, չգիտեմ, առաջ եղել է, թե չի եղել։ Բայց դա ակնհայտ դեպք է, դու գործ ունես, այ ընկեր։ Դու վարձատրվում ես գործ անելու համար, մինչև ժամը 6-ը դա քո աշխատանքային ժամն է, դու ի՞նչ գործ ունես։ Վեդիից եկե հասել ես Մայր Աթոռ։ Կամ դու ի՞նչ գործ ունես, Թալինից եկե հասել ես Մայր Աթոռ։ Եւ բազմաթիվ այդպիսի տպավորություն թողող մարդիկ են, եւ նաեւ քաղաքացիական հագուստով իրավապահների, այսպես, որոշակի քանակ կար վստահաբար, որովհետեւ նայում ես, օրինակ, տենց ինչ որ մի հատ խումբ բերում է այդ 10 տիրադավներին, 9 տվյալ դեպքում տիրադավներին, որոնք որ փորձ էին անում վեհարանի տարածք մտնել, հիմա դրա մասին կխոսեմ, որտեւ այդտեղ եմ եղել, եւ բոլորը տենց ատլետիկ կառուցվածքով տղեկ էին։ Հա։ Այդ ովքեր էին, այդ տենց հասարակ քաղաքացիներ էին, հա։ Դե պարզ չի, որ բանով, այդ քաղաքացիական հագուստով իրավապահներ են, որոնք հրաման են ստացել։ Մեր լրագրողները փայլուն ուղղակի աշխատեցին եւ ակնհայտ էր նաեւ, երբ որ մոտենում են մարդը, օրինակ, ինչ որ լրագրող մոտենում է ինձ, ասում է, «Դուք ինչի եք այստեղ»։ Ես ունեմ չէ ասելու ինչի եմ այստեղ։ Իրանց մարդ մեջ էլ մարդիկ կան նույնիսկ, որ ունեն ասելու։ Հիմա մենք դա համարում ենք մեղմ ասած սխալ, շատ մեղմ եմ ասում, բայց մարդիկ ինչ որ կան։ Իրես Նիկոլին հաջողվել է այս ընթացքում Հայաստանում ստեղծել հակահայ որոշակի ինչ որ դիրքորոշում ունեցող մարդկանց խումբ, որը վստահ եմ մեծ չի, բայց կա։ Բայց այդ մարդիկ ընդհանրապես դիրքորոշում չունեցող մարդիկ են։ Ոչ մեկ ոչ ինտերվյու էր տալի, ոչ բան էր անում, տենց գլուխներն էին փակում։ Այսինքն ակնհայտորեն այս երկու խումբը կար, որոնք իրար հետ կարող է մի 500 հոգի կազմեին։ Իհարկե սա այն բանը չի, որ ասենք, ըհը, վсё, չէ։ Ակնհայտ էր, որ սա կարելի է կոչել ռազմավարական տեսանկյունից, ձևակերպում կա, ռուսերենը գիտեմ, հայերենը չգիտեմ, երեկ էլ էի այդ վարկածը առաջ քաշում, ոնց որ թե դա հաստատվում է разведка боем։ Ռազվեդկա են անում, էլի մատ հասկանային, թե ինչ արձագանք ա լինելու, ովքեր են լինելու, շատ ուշադիր նկարում էին մարդկանց, որ մի հատ հələ հասկանան ովքեր են եղել, ինչ են եղել։ Հիմա խոսեմ այս կողմի մասին, խոսեմ մերոնքականների մասին։ Մերոնքականների մասով դե ես ճանաչում եմ, շատ շատերին ճանաչում եմ, լիքը մարդ էր ինձ մոտենում, հետները զրուցում էին եւ շատ մարդիկ էին մոտենում, որ հարցնում էի ես նաև, հարցնում էի, ասում էի, բա դուք ինչ որ ուժի հետ կապ ունեք, շատ շատերը ասում էին, ոչ մի կապ չունենք, տանը նստած լսեցիք, տեղներից չկարողացաք նստել, վեր ենք եկել, վեր ենք կացել, եկել ենք Մայր Աթոռը պաշտպանելու, ու եղեց հենց էս, հենց էս է։ Լիքը մարդ իր մարմնով Մայր Աթոռը այսօր պաշտպանեց, բառից բուն իմաստով իր մարմնով։ Այսօրվա կուլմինացիան մի հատ հետաքրքիր քայլ էր, որ իրանք արեցին, երկու մասի բաժանելու համար, տենց ինչ որ լոժնի բանով, մի կողմից այդ տիրադավները շարժվեցին դեպի Վեհարան, մյուս կողմից մի հատ ուրիշ խումբ Եկավ փորձեց ճեղքել մտնել Մայր տաճարի տարածք։ Այն պահին, երբ որ վեհափառը այնտեղ էր։ Ո՞րն էր իրանց խնդիրը։ Իրանց խնդիրը վեհափառին անարգելն էր։ Իրանց խնդիրը վեհափառին անարգելն էր։ Բայց ստացան իրանք, եւ ի՞նչն էր հարցը։ Երբ որ պարզ էր, որ մեր քաղաքացիները, որոնք մարմիններով պաշտպանում են մեր եկեղեցին, նրանք ամուր կանգնած են, ոստիկանները տենց շատ բան ձևով չէ, բայց փորձեցին սկզբից օգնել, որպեսզի ինչ որ պատերը նենց կազմել, որ հաջողվի այդ բաներին, նիկոլականների խմբին ներխուժել Մայր տաճար։ Դու պատկերացնում եք, Մայր տաճար էին ուզում ներխուժել այն պահին, երբ այդ ժամանակ ժամերգություն էր ընթանում Մայր տաճարում։ Ներխուժել բառից բուն իմաստով։ Մարդիկ իրենց մարմիններով դեմները կանգնեցին։ Ու հալալ է այդ մարդկանց։ Երբ որ տեսան այդ չի ստացվում, արդեն սկսեցին մարդկանց այն ամենաակտիվներին մեջներից անել, չեն ձերբակալել, բայց հեռացնել, հեռացնել այդ վայրից, որ էլի չհաջողվեց։ Եւ չհաջողվեց նրանց ներս մտնել։ Եւ երբ կադրերում դուք կտեսնեք, որ մարդիկ այդտեղ վանկարկում են վեհափառ, այնպես չի, որ մարդիկ վանկարկում էին այսպես պրոակտիվ ձևով, չէ, այնտեղից լափարոշ, լափարոշ բաներ էին դուրս տալի եւ մարդիկ լռեցնելու համար եւ հարաբերակցությունը տես չգիտեմ, իմ կարծիքով մեկին 6, մեկին 7, դրանից պակաս չէր, կարող է ավել էր։ Մեկին 6, մեկին 7-ը կար։ Ակնհայտ կար։ Իսկ ոստիկանությունն էլ պատ էր կազմել, այն լրիվ են Մատթեոսի ավետարանում մի տեղ կա, որտեղ որ երկնքի արքայությունն է նկարագրվում, երկնքի արքայություն չէ, բանը, ահեղ դատաստանն է նկարագրվում եւ ասում է աջ կողմում կառանձնացվեն արդարները, ձախ կողմում կառանձնացվեն մեղավորները։ Այլ լրիվ այդ վիճակ էր, աջ կողմում մենք էինք, ձախ կողմում իրանք էին։ Սիրուն սենց բաժանել էին, լրիվ աստվածաշնչյան, ավետարանական բան էր, վիճակ էր։ Գլխիկոր կանգնած էին շատերը, վանկարկողներ էլ կային, բաներ կային, բայց վիճակը խայտառակություն էր։ Եվ այդ վիճակից մարդիկ լացում էին։ Այո, չստացվեց նրանց ներխուժել Մայր տաճար եւ անարգել մեր վեհափառ հայրապետին։ Այն մյուս խումբը, որ միաժամանակ դեպի վեհարան գնաց, իրանք էլ, ես չգիտեմ, տպավորություններ, որ փորձում էին վեհարանի տարածք մտնել, բայց էլի մարդիկ դեմները փակեցին, այդ կադրերը կլինեն, չեմ էլ տեսել, բայց ես էլ էի այդտեղ եւ մարդիկ բան էին անում, հուդա ձևով դիմելով այդ մարդկանց, նու շատ մեղմ իհարկե դիմելաձևը, ասենք հուդան իրանց համեմատ շատ կներեք, այդպես բավական պրիլիչնի մարդ էր էլի ինձ թվում է, այդ հուդաների, հուդա ասելը կարող է հուդայի համար դաժե վիրավորական լինի, բայց ամեն դեպքում այդ բանով կոմպլիմենտն էին իրանց անում, հուդա էին ասում, եւ իրանք ինչ որ բան է կարդացին, վազեցին, թողեցին, փախան։ Հա, այդ պրոշներով մարդն էր կարդում։ Հա, Գերմանիայում էր, նոր է վերադարձել, չգիտեմ ինչ բաներ է ստացել այնտեղ, ուստանովկաներ է ստացել, որ ռազվետկայից, ինչ, այդ չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում Գերմանիայից կարծեմ հենց երեկ էլ վերադարձել է այդ մարդը, այն որ դեկան է ուզում դառնա, նա է։ Նրա դեպքը ամենաամոթալին է, ես մի անգամ ներողություն եմ խնդրել, հիմա էլ եմ ներողություն խնդրում իմ այն ընկերներից, որոնց ես ժամանակին փորձել եմ պաշտպանել այս մարդուն։ Ես դա համարում եմ իմ համար շատ ամոթալի եւ ամեն անգամ դրա մասին խոսելիս ես ներողություն եմ խնդրելու այն ընկերներից, որոնց հետ քննարկել եմ այս հարցը եւ ասել եմ, չէ, ախր լավ էլի բան սենց։ Ներողություն եմ խնդրում։ Անկեղծորեն զղջում եմ եւ իսկապես զղջում եմ։ Էս է։ Այդ պահին այդտեղ է ու այդ ոգևորությունը մարդկանց մեջ, որ գիտեք, այստեղ շատ կարևոր բան կա։ Այսօր ես այո, շատ մեծ ցավ եմ ապրում, որ սենց բան պիտի մեր աչքերը չտեսնեին, սենց ասպատակություն մայր տաճարի, որ տես նայում ենք ժամանակին պատմության մեջ գալիս էին, ինչ էին անում։ Հիմա ժամանակները ուրիշ են, պարզ է, որ սրի չենք հաշվում մարդկանց, բայց էս էլ հիմիկվա մեթոդաբանությունը ունի, հիմիկվա բանը ունի, ասենք օրինակ կեղծ լուրեր։ Այդ Civic-ի նյութը ինձ ցույց տվեցին, երբ որ շարժվեցին դեպի վեհարան, մարդիկ վանկարկում էին վեհափառի դեմ ինչ-որ բաներ։ Ա, տես չէր։ Նրա ձենը լսվում էր ընդհանրապես։ Նրա ձենը вообще լսվում էր, вообще չէր լսվում։ Մի հատ մեկը ծպտուն էր անում, մի անգամ շատ բարձրաձայն լռեցվում էր իր ձայնը։ Ընդհանրապես տես չէր։ Սա ուղղակի խայտառակություն էր, այն որ վայ մեր աչքերին, որ տեսանք այսօրվա բանը, բայց միաժամանակ պատվաբեր էր, որ մենք մեր մարմնով կարողացանք պաշտպանել մայր աթոռը։ Ամեն մի սերունդ չի, որ նման հնարավորություն ա ունենում սեփական մարմնով պաշտպանելու խաղաղ ձևով, առանց ոչ մի բանի, տենց սադրանքների չտրվեցին մարդիկ, փառք Աստծո, փառք Աստծո։ Մարմիններով մենք պաշտպանեցինք մեր սրբությունները, բայց սա ընդամենը պետք է դիտել որպես разведка боем։ Չարը չի, երբեք չի քնում, այդպես բան կա, չէ, երբեք չի հանգստանում, միշտ գործում է։ Հիմա իրանք դնելու են, սա վերլուծելու են, ես չգիտեմ որ օրն են իրանք հաջորդ ասպատակությունը պլանավորելու եւ փորձելու են իրենց խնդիրները լուծել։ Ու ուշադրություն դարձրեք նրան, որ անգամ մայր աթոռից կոչ չեղավ քաղաքացիներին գալու եւ պաշտպանելու մայր աթոռը։ Սա առանց կոչի այն քանակն էր մարդկանց, որ եկավ այստեղ հավաքվեց։ Չգիտեմ, կարող է փոքր օրինակ եմ բերում, բայց օրինակ 5 իրավապաշտպանների նախաձեռնության կեսից մի քիչ շատն էր եկել։ Կեսից մի քիչ շատն էր եկել։ Չէ, մի վայրկյան, կեսից շատն էր եկել։ Հո չէ, կեսից դաժե քիչն էր եկել։ Հա։ Եվ ես կարծում եմ, որ այն մարդիկ, որոնք որ իսկապես պատրաստ էին լինել մայր աթոռում, մերոնքականների մասին է խոսքը, խոսքը վերաբերում է նրանց, ովքեր որ հայկական արժեքներ են, հայկական արժեքներ են պաշտպանում, Սուրբ Թադեոսի եւ Սուրբ Բարդուղիմեոսի գահն են պաշտպանում, Գրիգոր Լուսավորչի գահն են պաշտպանում եւ դեմ են այդ գահը նիկոլական եւ ադրբեջանական ոտքերի տակ դնելուն։ Այդ մարդկանց մասին է խոսքը։ Մեր մասին է խոսքը։ Եւ մեր իրանք էլ տեսան, որ շատ ավելի շատ կարող են մարդիկ գալ։ Ու այնպես չի, որ տենց ինչ-որ լուրջ ռեսուրսներ էր, այո, շատ կարևոր խմբեր կային այստեղ, որոնք որ նաև հրապարակավ են դա ասել, իրենց կողմնակիցներին են կոչ արել, ասել են, որ ով կարող է թող գալ։ Դա շատ կարևոր էր, բայց ուշադրություն դարձնենք, որ անգամ վեհափառի կողմից չհնչեց որևէ կոչ։ Այսօրվա օրը տենց շատ չի երևում, բայց կարևոր օր էր նաև նրա համար, որտեվ թարմացված կազմով Գերագույն հոգևոր խորհրդի նիստ պետք է ընթանար։ Եվ իրականում այս տիրադավների այս սրիկայությունը նաև կարծում եմ նպատակ ուներ խաթարելու Գերագույն հոգևոր խորհրդի նիստը։ Ինչ-որ բաներ էին գրում, իրավունք չունի։ Վեհափառը ցանկացած լիիշխան իրավունք ունի եկեղեցու հետ կապված հարցերով։ Բացառապես ազգային եկեղեցական ժողովն է, որ վեհափառի հետ կապված հարցերը կարող է քննարկման առարկա դառնալ։ Դուք ով եք։ Դուք ով եք։ Բոլորն են դա հասկանում։ Բոլորն են դա հասկանում եւ նաև հասկանում են, որ ազգային եկեղեցական ժողովում էլ իրենց հարաբերակցությունը մոտավորապես նույնը կարող է լինի, հələ ավելի վատ կարա իրանց համար լինի, քան այս օրեր Մայր Աթոռի Սուրբ Էջմիածնի բակում, երբ որ այդ աղոթական խաղաղությունը այդ 9 10 10 տիրադավերի պատճառով այսօր խաթարվել էր եւ ամոթալի վիճակ էր եւ մարդկանց սրտերը չէր դիմանում եւ մարդիկ լացում էին դրա համար։ Մարդիկ լացում էին դրա համար։ Նորից ասեմ, Տեր Վրթանեսը, գիտեք, ամեն մարդու սիրտ չի դիմանա այս վիճակին։ Փառք Աստծո, ոնց որ թե կյանքին վտանգ չի սպառնում։ Տեր Վրթանես ջան, չգիտեմ, կարող ես սա նայես մի օր, մենք ձեզ շատ-շատ սիրում ենք։ Արագ վերականգնվեք, ապաքինվեք եւ վերադարձեք ձեր ծառայությանը։ Մենք էլ կգանք ձեր առաջին ժամերգությանը, կփորձենք մասնակցել, լավ խոսք չտամ, որտեվ ինչ իմանամ, կարող է այդ ժամին ի վիճակի չլինեմ, բայց ամեն ինչ կանենք, որ գանք։ Միասնական աղոթքի։ Էլի մարդիկ էին վատացել, հոգևորականներից էլ։ Սա ահավոր բան էր, այն որ վայ մեր աչքերին, որ մենք տեսանք այսօր ինչ կատարվեց այստեղ։ Սա ուղղակի ասպատակություն էր։ Եվ մենք պետք է հասկանանք, որ սա նշանակում է, որ էլի են գալու։ Էլի են գալու։ Հաստատ էլի են գալու։ Կարող է այս կիրակի օրը դաժե գան։ Կարող է Սուրբ Ծննդյան օրը ուզենան հարամել։ Չգիտենք, կարող է այն մյուս կիրակի օրը փորձեն գալ։ Չենք կարող ասել։ Այդ իրանց հիշեցի դրա անունը։ Տավրոս, Մավրոսներով, գնելով, չգիտեմ, բաներով, պետական պաշտոնյաներով, պետական պաշտոնյաներով, պետական ռեսուրսի ուղիղ չարաշահում։ Եվ բնականաբար ոչ մի եվրոպական, եվրոպական բաներից արձագանք չլինել, որ էս ինչ եք անում, դուք եկեղեցու, այս եկեղեցին անջատ է պետությունից, էս ինչ եք անում։ Չի լինելու դա, որտեվ տենց իրանց ձեռնտու է այս ամեն ինչը։ Մեր եկեղեցին պաշտպանողները մենք ենք։ Դա մեր եկեղեցին է։ Եվ մենք այսօր ցույց տվեցինք այս օկուպացիոն ռեժիմի ներկայացուցիչներին եւ իրենց ադրբեջանա-թուրքական տերերին, որ հայի կամքը կոտրված չի։ Մենք մեր եկեղեցին ունակ ենք պաշտպանել, այնքան ինչքան կարողացել ենք։ Ես չգիտեմ հաջորդ քայլերը ինչ են լինելու, բայց այսօր դեկտեմբերի 18-ը հայկական պատվի եւ արժանապատվության օր էր։ Մեր պատվի եւ արժանապատվության օրն էր այսօր։ Այն մարդիկ, ովքեր որ սովորական մարդիկ, էդ եմ ասում, մոտավորապես կեսը ու չորս կողմից նկարում են, ֆիքսում են, էս են անում, են են անում, թող նկարեն, թող ֆիքսեն, հա։ Տեսնելու են, չէ, որ այս մարդկանց մեծ մասը կամ գոնե կեսը առնվազն, գոնե առնվազն կեսը, ոչ մի թեմայի մեջ չեղած մարդ է, սովորական մարդ է, իր տանը նստած, սիրտը չի տարել, ասում է, արա, էս ինչ եք անում, մեր ինքնությունն է, մեր եկեղեցին է, դուք ով եք, հա, ինգեր։ Վերակացրել սուսու փուս եկել իր մարմնով պաշտպանել է եկեղեցին, որ չկարանան ճեղքել այդ բաշի բոզուկները, այն պահին, երբ որ ժամերգությունը ա ընթանում մայր տաճարում, մտնեն ներս եւ անարգեն վեհափառին։ Այ դա կարողացել են մարդիկ անել, սովորական մարդիկ անել։ Աշխարհականներ էլ, հոգևորականներ չեմ տեսել, բայց ինձ պատմել են, որ նու հոգևորականներ կան, բայց հիմնականում աշխարհականներ։ Մարդիկ, որոնք իրենց մարմնով պաշտպանել են մեր եկեղեցին։ Եվ այդ պատկերները, այդ ֆորմայով մարդիկ, այդ տղաները լավ են իրանց զգում, պարզ չի, որ լավ չէին զգում։ Ոչ մի ուրիշ գործառույթ չեն արել։ Այսօր, չգիտեմ, կարող է այդ պահերին քաղաքում Աստված հեռու պահի, մարդ սպանեն, զանգեին, ասեն, կներեք, զբաղված ենք, գործ ունենք, այս երկու օրը կգանք։ Նենց տպավորություններ, որ այդ վիճակն էր։ Բա ընկերներ, դատավարություն է ընթանում, մարդիկ են կալանքի տակ, տնային կալանքի տակ են, բանտային կալանքի տակ գտնվող մարդիկ կան, այդ թվում Բագրատ Սրբազանը, Մովսեսը, Չախալյանը, բանտային կալանքի տակ են։ Բա դուք այդ ինչ ձև ա, որ պատասխան են գրում, որ բանը, ծանրաբեռնվածության պատճառով չեն կարող։ Ծանրաբեռնվածությունն էլ ինչն էր, ապահովել այս խայտառակ շոուն, որ 10 տիրադավերի դեմքով Նիկոլ Փաշինյանը այսօր փորձում էր ստանալ։ Այդ ռազվետկան անել, մի հատ տենալ վիճակի ինչ ա։ Կարող է մարդիկ գարոյեն իրանց կողքը կանգնեն, էլ ուրիշ ավելի սուր քայլերի չդիմեն։ Բայց քթների ստացա այս բանի առումով։ Այն որ ասում է ախորժակներիդ քացախ։ Մարդիկ ժամերգություն են անում, գալի ճղում են, ուզում են դուռը ջարդելով, մայր տաճարի դուռը ջարդելով, փորձում են մտնել ներս, ներխուժել։ Հիմա դա հանցագործություն չի։ Էլ չեմ էլ խոսում իրավական կողմի մասին։ Էդ էլ լիքը խոսալու բան կա, չեմ էլ խոսում։ Ինչ իրավունք ունեն գալ ոստիկանները բաներ դնել, ԿՊՊ-ներ դնել մայր աթոռի մուտքերի մոտ։ Ինչ իրավունք ունեն։ Սեփական տարածք ա, ինչ իրավունք ունեն։ Այդ հարցեր են, որ մի քիչ տենց ես առաջինը չպետք է բարձրացնեմ, կարծում եմ առաջին հերթին եկեղեցին պետք է բարձրացնի, բայց ես որպես իրավաբան մեղմ ասած իմ համար տարօրինակ էր։ Ես մուտքերից մեկով փորձում էի մտնել, շատ քաղաքավարի ձևով ոստիկանները ասացին՝ կներեք, պարոն Մելիքյան, ձեզ չեն կարող թույլ տալ, միայն բաներին, մայրաթոռում աշխատողներին ենք թույլատրում։ Եթե ցանկանում եք, կարող ենք մի հատ վերադասից ճշտել, եթե թույլ տա, ասի չէ։ Տենց ա, տենց ա, ձեզ հաջողություն, ես գնացի մի քիչ ավելի երկար քայլեցի, ուրիշ մուտքով մտա։ Է, հա, բայց դա նորմալ ա։ Դա նորմալ չի, չէ։ Ինչ գործ ունի ոստիկանությունը պահի մայրաթոռի մուտքը։ Դա նորմալ չի դա։ Ուրիշ հարցեր էլ կան, հիմա այս պահին չեմ ուզում խոսել։ Այս պահին ընթանում է Գերագույն հոգևոր խորհրդի նիստը Վեհարանում, նրանց խնդիրը գալ այդ ամեն ինչը հարամել ֆիասկո եղավ, հաջողության չհասավ։ Ցանկանանք, խնդրենք բարձրյալին, որ իմաստուն որոշումներ կայացվեն, ինչպես այս երկու օրը կարծում եմ իմաստուն որոշումներ կայացվեցին, կարող է մեր սրտով այդքան չէր շատ բաներ, բայց արդյունքը համենայն դեպս այն էր, որ չհաջողվեց, ամբողջությամբ չհաջողվեց անել այն ինչ որ ուզում էին 10 տիրադավները, եկան ինչ որ տեքստ կարդացին, չեմ էլ իմանում ինչ տեքստ է, մի հատ կարգալույծի, մի հատ կարգալույծ կա դրա, այդ է ոնց որ դրանց բանը, էլի տեքստ գրողը, էլի speech writer-ը, հա, այդ մի խոսքով էլի լավ։ Էս է, իմ անձնական փորձով կիսվեցի, այն ամենավատ պահին էլ, երբ որ այդ գալիս էին դեպի Վեհարան, մարդիկ փորձում էին էլի այդտեղ իր սեփական մարմնով դեմները փակել եւ կոմպլիմենտներ ասել, հուդա, էլի դա կոմպլիմենտ եմ համարում այդ 9-10 տիրադավների համար։ Այդ պահին դատարանից զանգ եկավ, ցավոք սրտի, այս Սամսոնյանի գործով երեկ հայտարարել ենք, 11 օրով հետաձգվում է, դեկտեմբերի 29-ին է որոշումը կայացվելու, էդ էլ ասեմ, մի քիչ սիրտս կախ է այդ առումով, որոշակի հույսեր իհարկե ունեի, բայց դե ինչ արած, սա է։ Մենք պետք է ամուր լինենք, այն բոլորս ովքեր որ ազատության մեջ են, քանի դեռ ազատության մեջ են, չգիտենք, որ մեկը սա վաղը ազատության մեջ լինելու, որ մեկիս են բռնելու, որ չխանգարի իրենց այլանդակությունների համար, բայց ինչքան էլ ուզում է բռնեն, ինչ ուզում է անեն։ Այսօրվա Վահագն էր այսօր նիստի ժամանակ ասում Չախալյան։ Ինչի ա նստած Բագրատ Սրբազանը, ինչի ա նստած Միքայել Սրբազանը, ինչի ա նստած Արշակ Սրբազանը, ինչի ա նստած Մկրտիչ Սրբազանը, ինչի են նստած նույն Վահագնը Չախալյան, ինչի ա նստած։ Մյուսների նկատմամբ ինչի կան այդպիսի խիստ սահմանափակումներ, տնային կալանքի տակ, որտեւ այդ մարդիկ նաև կարող էին այդտեղ լինել եւ կարևոր դեր ունենալ։ Կարևոր դեր կարող էին ունենալ։ Նույն Վահագը Չախալյան մենք գիտենք, որ որոշակի կազմակերպական ջիղ ունի, հարգում են այդ մարդուն, հասարակական շարժումներ ա ղեկավարել, կարող էր այդ մարդկանց հետ կազմակերպված ձևով այդտեղ լինել։ Դե էլ սրբազանների մասին չեմ էլ ասում, խարիզմատիկ մեր ամենախարիզմատիկ սրբազաններից են, որոնք որ անազատության մեջ են։ Եվ ամեն օր այս տիրադավները իրանց անկումը ավելի շատ են ցույց տալի։ Այսօր իրանք իրենց ձեռքերի վրա վերցրեցին իրենց հոգևոր եղբայրներից մեկի Տեր Վրթանեսի այս առողջական խնդիրը։ Փառք Աստծո, ոնց որ թե թու-թու-թու առողջ կյանքին վտանգ չի սպառնում։ Բայց դե մարդու սրտի հետ խաղ չեն անում։ Մարդու սիրտը չի դիմացել այդ իրանց ասպատակությանը։ Ուղիղ իրանց պատասխանատվությունն է։ Ես էլ եկա հասա արդեն Երևան։ Շնորհակալություն եւ հույս ունեմ, որ ավելի պրոակտիվ քայլեր են լինելու եկեղեցու կողմից, հույս ունեմ, որ այսօր իմաստուն որոշումներ են կայացվելու բարձրագույն հոգևոր խորհրդի կողմից եւ Աստծո եկեղեցին առաջի հերթին Աստծո պաշտպանության տակ էր։ Այսօր իսկապես Աստծո հաջողությունն էր, որ չհաջողվեց իրանց այդ իրանց պղծման գործողությունը հասցնել եւ մտնել մայր տաճարում շարունակել։ Եւ մնացած ամեն ինչ։ Դա իսկապես բան էր, տենց միայն մարդկային գործոն չէր։ Այնտեղ գտնվող մարդիկ դա հաստատ կզգային եւ զգում էին։ Եվ իրականում այն կողմի մարդիկ էլ էլի, այդ ինչ ասեմ, չասեմ մեղքս էին գալիս, բայց այդպես ինչ որ բան կար էլի, որ սենց ստիպված որ մարդուն ուղարկում են, դե ինչ պետք է լինի այդ մարդու վիճակը։ Հա կային նաև տենց գաղափարականներ, օքեյ, բայց շատ շատերի դեմք էին նայում, ես դեմքերը փախցնում են, ստիպված մարդկանց ուղարկել բերել են, ինչ որ քանակի մարդիկ, չգիտեմ, Տավրոս, Մավրոս, բան, հելել եկել են, պարզա որ ինչ որ մարդիկ էլ իրանց հետ բան են արել, հետևներից գցել բերել են։ Աշխատանքային ժամին ի դեպ։